հիմա ինձ օրեր առաջ զանգ եկավ սպայական կազմի լավ մարդկանց կողմից, խնդրանք քննարկում եւ փորձեցինք իրականացնել։ Հիմա մենք Աբարանի, բայց չգիտեմ որ գյուղն ենք գնում, գնում ենք մի քանի հոգով, ես իհարկե մենակ եմ, բայց 2-3 մեքենա, արջևի մեքենան հրամանատարն է, ճիշտն ասած ոչ բոլորին եմ ճանաչում, հետևի մեքենայում գնելն է մեր շացելի դերասան, հրաշալի աշխարհայացքներ ունեցող մեր ընկերը, գնելին ճանաչում եք բոլորը, գնում ենք այցելության, այցելում ենք, կհիշեք տիկին ազնիվին, հիշում եք, որ գերի էր ընկել տիկին ազնիվը, իմացել ենք, ես շատ իր անձնական պատմությունը չգիտեմ, բայց քանի որ պետք է այցելենք, պարտավոր էի իմանալ, թե որպեսի հանգարց հետո սխալմունք չլինի, ես ճշտումներ եմ կատարում, հետո իմացա, որ ինքը կամավորներից ա եղել, ես այդ պատմությունը ընդեղ տղաները կպատմեն, ընդեղ ինքը շատ խելացի մտքեր արտահայտվել, քննարկումներ էր, թե դա սարկած է վիզում, կհիշեք պատերազմի օրերին։ Հիմա ես շատ, ինչքան որ ինձ հետաքրքիր էր տվյալներն իմացա, ամենակարևորը իմացա, որ շատ վատ պայմաններում ապրում, ընկերությունից վերադարձած մեր ազնիվը, հայրենակից ազնիվը, հիմա որոշեցինք օգնել, ես օգնում եմ հերթական գումարով, իրենք չեմ իմանում ինչով են օգնում, առևտուր են արել եւ այլ եւ այլ, այցելում են համել այդ կնոջը պարզապես տեսնելու, իմանալու, հասկանալ, թե ինչպես է կինը իրեն զգում, ինչպես է ապրում, մենք դա բոլորս կտեսնենք, իսկ հերթական փոքրիկ գումարը ես տալու եմ մեծ հավաքի ընտանիքի կողմից, Կանադայից եւ Ամերիկայից, ահա իմ հայրենակիցները Կանադայի եւ Ամերիկայի, որոնց խումբը կոչվում է մեծ հավատքի ընտանիք, հերթական օգնությունը, հերթական օգնությունը մենք որոշեցինք, որ բերենք հասցնենք այս խուլ տեղ ապրող կարիքի մեջ կամավոր, այսինքն պատերազմի մասնակցություն է ունեցել կինը, երևարվել է, հետո ոնց հասկացա արդեն հետ վերադարձ, ահա, մի գուցե արդեն հասնում ենք, չեմ մանում, ես լրությունը գիտեք, կուզեմ նաև մի բանով լրացնել, իմ շնորհակալությունն եմ ուզում հայտնել բոլոր նրանց, քան որ տեսնում եք, որ ճիշտ է, տարեդարձիս օրը փորձեցի մի փոքր կտրվել իրականությունից, ուրախանալ իմ ընտանիքի հետ միասին, որովհետև կարելի ասել մի տարի, անցած տարի մարտից կորոնա սկսվեց եւ այլ հաջորդեց, իմ ընտանիքով դեռ երբեք չենք ուրախացել այս մի տարվա մեջ, այս անգամ մենք ցանկացանք, ինձ ընտանիքս ասեց, որ այո, կարիքը կա մի փոքր կտրվելու, դրանից հետո էլի ծանրաբեռնված աշխատանքս եմ սկսել, շնորհակալություն եմ հայտում բոլորիդ, շատ շնորհակալ եմ, որ դուք այսքան լավն եք, որ դուք այսքան ընդունում եք, հարգում եք, սիրում եք ինձ, այդ ամենը փոխադարձ է, ես շնորհակալ եմ ձեզ, եւ իհարկե մի խնդրանք ունեմ, կրկին անգամ դրա մասին բազմիցս խոսել եմ, թույլ տվեք մեկ անգամ եւս խոսել, խնդրում եմ ձեզ, խնդրում եմ բոլոր այն վիրավոր ընտանիքներին, կորուսյալ ընտանիքներին, որոնք օրեր շարունակ գրում են, մենք կանեք ցույց տամ, ինչ եմ հեռու գնում, ես այսենց օրեկան մի քանի հատ այսենց ցուցակա տպվում, հանվում, այսենց ցուցակ, նայեք, այսենց ցուցակ, դուք պատկերացնում եք, հլը տեսեք, ամեն մի edge-ը, որը որ գնում եմ, կապույտով նշում եմ, ամեն մի edge-ը 10-15 հոգու, ու սենց հազարավոր ցուցակ ունեմ, խնդրում եմ, որպեսի բոլոր մեր հայրենակիցները մի փոքր համբերատար լինեն, համբերությամբ սպասեն, ֆինանսավորումը շապատական մի քանի հոգու է գալիս, երնեք չէր, որ միլիոններ
Մարտիկան մի քիչ կոպիտ են արտահայտվում, եթե ձեզ անկեղծ ասեմ, մի քիչ էլ մունաթով, պետք չէ ինձ վրա կամ իմ մտերիմների, իմ աշխատակիցների, իմ հարազատների վրա մունատ գալ, ինչա նշանակում սпасել, ինչա նշանակում, ասենք չի կարելի այտենց, մենք անհատներ ենք, մենք միլիարդ հատերեր չենք, այն որ փողները ջեբերս դրածա, բան ենք անում, չգիտեմ, հասկացաք ինձ. Հեսա մեր լավ ախպերը։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հեսա եկել ենք մենք անակնկալ անենք։ Մերսի այ ժողովուրդ բոլորիս հետ, ծառից, շնորհակալ եմ։ Էս իրա տունն է, թե արծոմ ապրում։ Չէ։ Կարծում եմ ինձ հասկացաք իմ խնդրանքը, որ բոլորը պետք է համբերատար սպասեն։ Հետո մեկ էլ մենակ ես չեմ էլի, եթե այտենց կարողանում եք դիմել, դիմեք ուրիշ հաստատությունների էլ էլի։ Ես կատարում եմ դրսում գտող բարերարների կամքը։ Բարև ձեզ, բարև։ Բարև ձեզ։ Մենք եթե կարելի է, եթե դեմ չեք էլի, մենք լայվի մեջ ենք։ Հա։ Էս մեր հրաշալի գնելը, մեր հրամանատարը, որ միասին բոլորս միասին եկել ենք։ Մեկել ենք այցելության մեր ազնիվին։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Էսի դարելա համացանցի։ Ինձնից բեշ բետը աստղ։ Ես ձեր թույլտվությամբ իմ առաքելությունը կատարեմ, որից հետո կկատարեմ։ Անջատի մի վարկ։ Ախ, ես դուրս եմ չէ։ Չեմ կարող անջատել։ Ոչինչ, թողնա։ Ոչինչ, ոչինչ։ Պահես։ Ազնիվ ջան, ուրեմն մենք գիտենք ձեր պատմությունը։ Մենք ինչքանով գիտենք, կարո մի փոքր ավել, մի փոքր պակաս որոշակյորեն գիտենք, ու երբ որ իմացա, որ մի փոքրիկ կարիք կա ձեր կողքին լինելու, ուշադրություն դարձնելու, շտապեցինք գալ, և չգիտեմ մեր անուշ ախպերները հետո իրենց ամելիքը կանեն, ես հիմա ուզում եմ այս լավ մարդկանց կողմից մեծ հավատք ընդանի Կանադայից և Ամերիկայից։ Ուղարկել են վիրավոր ընտանիքների, կարիքավոր ընտանիքների, զովածների ընտանիքներին ուղարկել են գումար, և հերթական է, որպես և մասնակից պատերազմի, և ցավոք, այն որ ասում են ձեր աչքերին շատ-շատ բաներ են տեսել, այսօր էլ ապրում եք սենց մի քիչ ոչ բարվոք վիճակում, հնարավոր է, այսինքն ոչ թե հնարավոր, համոզված եմ, այս փոքրիկ գումարը ինչ-որ խնդիր կլուծի։ Ուզում եմ լայվի միջոցով այն բոլոր աշխատանքները, որտեղ այսօր սարոս գիտենք ինչեր ա կատարվում համացանցում, մարդիկ սկսել են զինվորի կամ և այլ զովացի գումար ուտել, ես առաջին իսկ օրից, ինչպես մեր հրազդ գնելը, ամեն ինչ անենք բացահայտ, որպեսզի ոչ մեկի մոտ կասկած չլինի, լավ գումար էի ուղարկել, բայց գումարը ուր գնաց։ Միակ լուծումը դրա հարցերի պատասխանը լայվն է, դրա համար մեծ հավատքի ընտանիքի Կանադայից և Ամերիկայից իրենց կողմից ուղարկված $200 հանձնում եմ ձեզ։ Ես էլ իմ առաքելությունը։ Շատ շնորհակալություն։ Այսքան բան, բանը կա։ Շատ շնորհակալություն մարդկանց, ովքեր որ օգնել են։ Իսկապես շնորհակալություն բոլորին։ Շնորհակալություն բոլոր մեր հայրենիքը, որ կարողանում են այս ծանր օրերին, գիտենք, որ այս համաճարակը իրաց վրա էլ շատ ծանր անդրադառնում, կարողանում են աջակից լինել իրենց ախպերներին, քույրերին, իրենց գործը պատվով են կատարում, իրենք էլ իրենց մասով դիմիջառում։ Շնորհակալություն եւ թող հաստատ համոզված լինեմ, որ ազնիվը այն արժանիներից մեկն է ու ամենաարժանիներից մեկն է, ինչքան էլ որ ծանր փորձություններ անցավ ինքը, բայց մինչև այդ փորձությունները ազնիվը հասցրել է 2-3 օրվա մեջ 70-ից ավել վիրավորների օգնի, հրկի եւ տեղափոխի հոսպիտալ։ Ազնիվը այդ աղջիկն է, ազնիվը երեխա բախտից, երեխա ջայել աղջիկ եղած ժամանակվանից, մասնակցել է Արցախյան պատերազմին, այնուհետև ապրիլյանին ենք պենք հանդիպել, և ապրիլյանից ազնիվը ընդգրկվել է մեր ջոկատում, և
Harapan ծուղի ունի եւ տենց էլ շարունակելու է ինքը մեր ջոկատի կազմումը։ Մենք չգիտեմ ազնիվի լուրը ստացել ենք, մենք էլ շրջապատման մեջ ենք գլխաբար եկել, բայց փառք ասու, ուշում եմ ամեն ինչ անցած գնաց ազնիվ ջան։ Մեր հաղթանակները արժևում են։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք շատ, որ մեր ազնիվին մեր ընկերոջը հասավ։ Ապրեք, ուղղակի եթե թույլ կտաք, եթե կարելի է հրամանատար ջան, մի երկու երեխոսքով ավելի խորացված թող ճանաչեն էլի, որտեղին է մասնակցել, ինչպիսի գործողություններ է կատարել, եթե կարելի է։ Դե որ ջոկատից է եղել։ Կոնկրետ անդրադառնանք այս պատերազմին, այո, այս պատերազմում, ուրեմն երկրապահ կենտրոնի բաժանմունքի վաշտով ազնիվը մեր հետ մեկնել է Ջաբրայիլ, եւ Ջաբրայիլում մենք ամսի երկուսից երկուսից Ջաբրայիլում մենք արդեն զորամասում ենք, եւ ամսի երկուսից ազնիվը իր էլի մեր աղջիկերքի հետ միասին կազմակերպել է զորամասի ուշկետը, նաեւ մեր երջոնել իրանց հետ, որը քշում էր շտապ օգնության մեքենան։ Եվ այդ ընթացքում սարքելելու քշում էր։ Այդ ընթացքում ծանր մարտեր էր գնում եւ անընդհատ վիրավորներ էին գալիս։ Եվ ազնիվենք օր ու գիշեր առանց մի րոպե հանգստանալու, օր ու գիշեր իրանք զբաղված էին այդ վիրավորներով, ուժելով, օգնելով։ Ուրեմն ամսի 5-ին, երբ որ եղավ հարձակումը կոնկրետ այս Ջաբրայիլի զորամասի վրա, ազնիվը, աղջիկերքը դաշտում, երբ որ վիրավորվել էր մեր հապետը, պետո հիվանդանոցում ցավոք սրտի մահացավ, առաջի օգնությունը հապետին իրանք են ցույց տվել, եւ դրանից հետո ազնիվը, քանի որ ծանրամարմին է, մնացել էր բաց դաշտում, ես երբ որ զորամասից արդեն ժողովրդին էվակուացրել էի ու վերջինը եկա, ազնիվին հանդիպեցի դաշտում, նա ուղղակի ծնկաչոք դաշտի մեջ տեղեր, սնարյադները սենց 4 կոմը տրակում էր, ինքը ծնկաչոք աղոթում։ Ես ազնիվիս էլ համուզելով, էլ խնդրելով, մետր իրար հետ գնացել ենք, հետո տպելով էլ, հեմ վերջում տպելով էի տանում։ Չեմ գալի ջոկատ թողնա։ Չեմ գալիս, գնացեք։ Հետո ազնիվին ինձ տված, որ թողել եմ ապահով տեղ, տարը հասցրեցի ժայռերի հետևը, ինձ տված ապահով տեղ եմ թողել, այն մի վիրավոր ունենք ընդեղ նաև Մանվելը, որին էլի ազնիվս գլուխը վիրակապեց, հարկ ասում Մանվելս լավա, ես թողնելով ապահով տեղ իմ ուրիշ ճոկատի, ես գնացի, որպեսի վաշտը հավաքեմ, որովհետև եւ մինչեւ մենք վաշտը հավաքեցինք իրար գլուխ, մինչեւ երկու օր մենք շրջապատման մեջ էինք ընկել, մինչեւ դուրս եկանք, մեզ լուր եկա, որ ազնիվիս չգիտեմ խի իրանք գնացել էին, հասցրել էին գուզգային, ազնիվիս ինչ-որ ուղղություն էին ցույց տվել։ Հա, ուղղություն էին ցույց տվել, ես դուրս եմ եկել նորից Ջաբրայելի ճաստի վրա, որտեղ արդեն թուրքերը կային։ Պահկվելով տեսա երկու հատ զինվոր վիրավոր տղա, մնացել է իրանց կողքը, մինչև իրանք մահացան, մինչև վերջի պամպուշտը կրակեցի, բայց հետո տղեկին տեղափոխել էի ավտոյի մեջ, որ այնտեղ խոզերն էին մանգալիս, չէի ուզում, որ տղեկի դիակները խոզերը ուտեն։ Հետո Ջաբրայելում առաջ անգամ էի ճանապարհը ուղղ սխալվել էի, գնացել էի դեպի Ալարեր, դե գիտեի, որ Ալարերում էլ մերոնք կան, բայց դե մինչև հասել էի, ուժը չկային, ոչ մեկ չկար, երկու շրջապատման մեջ եմ եղել։ Դրանից հետո թուրքերը միամիտ ինձ բռնել են, քնել էին, եթե քնած չեն էի, չեն բռնի։ Տեսանութը որ կա, էդի սարքին իրանք, հա, տենց։ Տեսանութը էդի տպելուց հետո
15 հոգով տպելով վերել են, հասցրել են իրանց որտեղ որ կայնած են զինոս նամատեր կայտ իրանց արցելերի անվանը շտաբը դենց ասաց վերին հասցրել են անդեղ հակի շոհերը սաղջղել էին իրանք տպել են անձ իրանց թուրկական պալատկեն բլաշ պալատկեն հետո նկարաման ժամանակը մի հատ աջալ են գտել այդ աջալը տվեցին հակնեմ Չէ, այդ մանրամասները Սարկ, ուղղակի սարկված էր, էլի։ Հա, չէ։ Որտեղ սարկված էր, ինքը իրանք մտածում էր, որ իր համար բացություն էին անում, բայց այդ մի քիչ ամենակարևորը նա էր, որ ազնիվը համ եթե չլներ այդ վիդեոն, եթե չլներ այդ սարկած սյուժեն, կարող է կենթանի, հա, կարող է հետել չգար, բայց ամենակարևոր բանը, որ ազնիվը էլի դա սխրանք է, որ կարողացել էր պահել, որ ինքը ազատամարտիկ է։ Որովհետև եթե իմանային, որ ինքը ազատամարտիկ է, առավել եւս երկրապահ, ազնիվին կտոր-կտոր էին անելու։ Էլ չեմ ասում տանջելով ինֆորմացիա ենք ողկելու եսի մեջ։ Էդ են աղոթքներն է, էլի ասեմ ճան, որ դաշտում։ Աղոթքներն է, որ այնա որ ես մի հատ խոսք եմ ուզում մենակ ասեմ, ճանաչած եմ Ես չեմ եղել դավաճան ու կյանքում չեմ եղել։ Ես սիրել եմ, սիրում եմ ու կսիրում եմ այդ։ Ազնիվ ջան, եթե դու դավաճանը մենք ստե գործում ենք, մենք եկել ենք ես դա ասեմ, որ դու մեր մարդիկներս շարունակում ես։ Ես դուրս եմ գալի խանութ, մարդ կա ցավով անայում անձի։ Մարդ կան տարբեր անայում, մարդ էլ կա նենց ատելությունով անայում։ Դուք թքացում եք։ Ոնց եք ես այդ պատերազմը կրվել պարտվել Դուք դքաց ունեցեք, բոլորը ձեզ սիրում են։ Ամենացավալն է նա, որ խոսում են այն մարդիկով, որ իրանք կանած յուպկի տակը փախկված են եղել։ Մի վախեցի։ Ազնիվ ջան, դրա համար ես գնա գնացել եմ, ես գիտեմ ինչի համար եմ գնացել։ Աղջի սուս։ Իսկ իրանք ինչի չեն գնացել, էդի ախ։ Եղա։ Ամենակարևորը հենց դրա համար։ Մենք ողջունում ենք եւ ձեր կողքին ենք, Ազնիվ ջան։ Ամենայն անկեղծությամբ, էսա։ Բոլոր այս հետեւորդները հիմա լիքը լավ բաներ գրելով ողջունում են ձեզ բոլորիդ։ Համար ամենակարևորը քո մարտական ընկերները այսօր եկել են կողքդ կայնել են այդ խոսակցությունը անողներին էլ ականջներ։ Դա բավարար է դեղներ տաբլետկով միջով մի ֆորմիս ջերմնա։ Վերջի բառը դա։ Եղավ, այսքանը ձեզ ամենալավն ու բարին առողջություն ու քանի որ այստեղ շատերս գիտենք որ ցավոք կա բարի լավի կողքին կան վատը, միտի համակերպենք դրա հետ, չէ՞ գնել ջան։ Դի դու ավելի լավ գիտես, որտեղ այսօր փնովողները, այսպես վարակույրի հետևից խոսացողները շատ-շատ են, թող Աստված բոլորին իրանց սրտի ուզածով տա, չէ՞ որ վերկնքում Աստված կա, եւ ամեն մեկը թող ստանա իր պատիժը։ Ես շնորհակալ եմ ձեզանից, որ դուք եկաք հասակ ստեղ օգնությունը բերեք Աստծիկ, որտեղ կան մարդիկ, որ զանգում են, առաջարկում են իրանց օգնությունը, ոնց ասում են, որ առանց կամերայի, առանց լրագրողների Ասում դե լավ, մենք ձեզ հետո կզանգենք։ Ահա, սա ես երրորդ ամիսը ստեղեմ, այդ 3 ամիսը իրանք գալիս են ու գալիս են։ Այո, չէ։ Բա պետք է գործով, ամեն ինչ պետք է գործով ու մաքուր, պարզ բացահայտ։ Այսքանը, Աստված ես պապան, բոլորիդ շնորհակալություն։ Խաղաղություն։